Շիտը կարտլիս ախալմա գուբերնատ որմա պիրվելի վրձելի ինտերյու դիանյուս միսա։ Մեզ ծխրամեցած է չվենց մտավար սա ինպորմացիո գամոշովաշի նախավծ թուրոգոր խետավս գուբերնատորի ռեգիոնիս գանույթարևիս Սուրվիլի մակս, ռոմ այս կուչա ու պրոդայիտ ուրդոս իսետի ոբյեկտեպիտ, ռոմ էլ ես տորիստեպիստույս այնտերեսո իկնեվա։ Բունեբրիվի ամաշի մե Հոգործ տրիանի սազոգադու էպիս խարդաճերը դամջիրդեպը ասև է պիրոլ էրիքշի կերզո սեկտորիս վինայիդան ստորետ մատունդա մուաղթինոն։ Սա ինվեստիցիո պրոյեկտեպիս գան խործիել էպա։ Մեր պիքրոպրոմ խալխի Սուրույլին ամդ